Համլետը պետք է ողջ գնա։ Տղեկ վերջ, վտակ։ Բռնել եք դրան։ Չեն արեք ուշացակ։ Իսկ քանի օք են ներսում։ Չգիտեմ Արսեն, տարածքը ահռելի մեծապետք է շատ մանրակրկիտ նստուկ ենք, պարզած ես։ Վերջ, գնացինք, ինֆորմացիա ունենք, որ ստեղ է Համլետն։ Ձեր թվում է, որ մտնելու եք ներսում մի անգամից բոլորին գետնին բարկացնեք։ Սոս։ Շոթվանից եք ստեղ։ Կրող փախած լինի։ Կարատեց բանի։ Ստեղ դեպի մուտք կա։ Այդ ծերները չես։ Իսկ եթե ինչ-որ միտեղ դարանակալեր են ու մեզ են սպասում։ Այդ դեպքում ինչի, առաջիկայլը դու պետք է անես, հասկացար։ Թույլցեք ես եմ, որ այդ երկատն էլ ընկավ լավը գլխի չընկավ։ Գլխիտ ընկներ էլի, կպրծնեինք։ Ինչ է կատարվում, պայքար։ Համլետը ուր է։ Գիտեմ, մաքուր է, ոչ ոք էլ չկա։ Ավելի այս անգամ էլ դրան բաց թողեցինք։ Ուրեմն սրանից հետո ինֆորմացիան կճշտես, նոր սենց մեծ օպերացիա կկազմակերպես, հասկացար։ Բայց ես ինչ անեմ, որ թռել եմ։ Իրանք չեն թռել։ Ուր ես է։ Ասում եմ, չէ, եսի լրիվ մանկապարտեզ է։ Փուչիկի վրա է ուրախացել։ Ինչ գործում ստեղ ես փուչիկը։ Եթե հաստատ, ստեղ փուչիկ չէր կարա լիներ։ Այդ ինչ է նշանակում։ Չգիտեմ։ Միգուցե ինձ թվում, միգուցե հորինում եմ, բայց հնարավոր է այս ինչ-որ մեսիջ է։ Ինչ է փուչիկը։ Ուղղակի օդ, որ տրակում է ու ոչ մի բան։ Փուչիկ էր տղեկ։ Մեզ խաբել են։ Քո ինֆորմացիան փուչիկ էր, պայքար։ Խաբել են, գնացինք, հետ ենք գնում, արագ։ Մարդասպանի գործին չի կարող սովորել արկածիներում։ Գիտեմ, որ դու էլ ես իր հետ կապի մեջ։ Ես ինչ կապ ունեմ։ Չէ, ես մեղավոր չեմ։ Ես քեզանից չի սպասում, Կարեն։ Ես իմերի չեմ։ Ես մարդասպան չեմ։ Իսկ կմատնես նրան։ Կմատնես, եթե մեղավոր չես, եթե ուրիշ ես։ Բայց այսա հորդ կբրնենք ու իրան բրնելուց հետո կգան քո հետևից։ Հաստատ ստեղ մարդ է եղել, ես նկատել եմ։ Հա։ Տան լույսն էլ վառվում էր, ոնց որ մարդ հաստատ եղել է տանը։ Իսկ հիմա գտանք ընդհանրապես մի պարկ կատուցիչ, ներարկիչ ու կպչուն ժապավեն։ Հա, ես էլ նկատեցի անկյունում դրված, բայց չհասկացա։ Արսեն, այդ կպչուն ժապավենով փաթաթում են ու վաճառում են։ Այդ գիտեմ։ Ուրիշ բան չեմ հասկանում։ Մենք Համլետի մարդուն ենք ստեղ ման գալիս։ Ինքը ինչա թմրավաճառա։ Դե Համլետը ցանկացած հանցավոր գործունեություն ծավալում է։ Տղեկ, մենք ստեղ էլ անելու բան չունենք, թող փորձագետները աշխատեն։ Ապեր տես, այդ Համլետը գիտես ինչ ձևի մարդ է, որ հենց հիմա հաստախել է անօրինական դարձնեն, ինքը միտեղ գետնի տակ հացի փուր կբացի։ Բայց իմաստը որն է։ Ուղղակի ուզում է վատ բան անի, ու երեխա չի։ Այս շատ չար երեխա է։ Հա, արդեն ամեն ինչ պարզ է, տղերք։
Նրանք նկատել են, որ իրանց հետևում եք։ Ասում են նկատել են։ Ձև չի նկատեին։ Նկատել են, Նարեկ, նկատել են։ Ու իրանց մոտ մեծականակ թմրանյութ ա եղել։ Ու շատ լավ հասկացան են, որ աննկատ չեն կարողանալու ստեղից հանել։ Ու այդ դեպքում որոշում են այս սցենարը։ Զանգ ոստիկանությանը, ինֆորմացիայի տրամադրում, ուժերի կուտակում մի վայրում, որպեսզի կարողանան հանգիստ թմրանյութը ստեղից հանեն։ Լավ դե։ Ոնե հաստատ պարզեցինք, որ ինքը Համլետի մարդն է։ Ճիշտ ես։ Գնացինք տղերք։ Երեխեք երրորդ ժամից հետո ինչ հա։ Պետք է նայեմ։ Դավիթն է գալիս երեխեք։ Դա որտեղ է թրև գալիս։ Իսկ Կարենը չկա ու չկա։ Հանգիստ տեղի։ Դեռ 2 ժամ չի եկել։ Կարեն հո ասեղ չի որ կորի։ Իսկ կարող էլի ոստիկանություն ընտարել։ Մի հատ ճշտել է պետք։ Հեսա ճշտեմ պապայից, ուղղակի վստահ չեմ, որ ինքը գիտի։ Պապ, չէ, շատ ժամանակ չեմ տանի, ուղղակի ուզում էի հարցնել մեր կուրսի Կարենին էլի բաժին եք տարել, պապ։ Հա, ինձ թվում է հաստատ տարել են, դրա համար զանգերին չի պատասխանում։ Կամ էլ քնած է մնացել։ Երբ ես տեսել, որ Կարենը քնած մնա։ Ինձ որ տանը չարտնացնեն, ես հենց տենց էլ կանեմ, կքնեմ ու չեմ արտնանա։ Հաստատ պապ, հիմա իրոք չկա, հա։ Չէ, պապ, ես ուղղակի։ Հա, լավ, խոսանք։ Չէ, երեխեք, բաժնում էլ չի։ Ուրեմն հաստատ ինչ-որ բան է եղել։ Հարի լույս, ինչ-որ բան է եղել։ Ապեր ես սուր ես չկաս։ Դասի։ Կարենը չկա ու ոչ ոք իրանից տեղեկություն չունի։ Մարթա, ուր։ Հա տղերք, ինչ կա, ինչ շնորհություն կա։ Հեն տանն էինք, որ Համլետի մարդը այնտեղ պետք է լիներ, բայց ոչ մի հետք։ Հա։ Գործագետները ասելով ոչ մի հետք չկա, մատնահետք էլ չեն թողել։ Մաքրել են։ Ամենայն հավանականությամբ ի սկզբանե ձեռնոցներով են աշխատել։ Ու այդ տունը ում պատկանում է հիմա Ամերիկայում է։ Ու ոչ մի բանից տեղյակ չի։ Մենք հարևանների հետ խոսացինք, հարց ու փորձ արեցինք։ Հա, մեկն ասում է, որ նկատել է ինչ-որ անցուդարձ կա, զանգել է այդ հարևանին տեղյակ ապահել։ Էն էլ Ամերիկա։ Ասել է, որ ոստիկանություն է դիմելու։ Դիմել է։ Հաստացի չէ։ Այդ տան տարածքում տեսախցիկ էլ չկա։ Մի խոսքով, այդ նույն տարածքից իրանց գտնելու մենք հույս կարանք չունենանք։ Պարզ է։ Դե պետք է զբաղվեք այդ գործով տղերք։ Հա, ինչ եք անում։ Դեռ ստերեք։ Հա, բա դուր։ Չէ, ես դուրս եմ գալիս։ Սիմային խոստացել եմ։ Եթե ինչ-որ կարևոր բան լինի, կզանգեք։ Անպայման։ Արեք, ասում եմ կարևոր բան։ Ես քեզ հասկացա։ Գնացի։ Հաջողություն։ Այո, ծրագիրը համապատասխանեցրել ենք մեզ։ Նորմալ ու նոր ամեն ինչ գնում է, այո։ Տիկին Բակունց։ Հաշվետվությունը շուտով կուղարկեմ։ Սպասիր։ Դե չխանգարեմ ձեզ։ Եղավ։ Ցտեսություն, այո։ Չես կարողանամ սպասել։ Չգիտեի ինչքան պիտի սպասեմ, որոշեցի դուրս գամ։ Կսպասես այնքան, ինչքան որ պետք է, նստիր։ Ինչ է պատահել։ Առաջին անգամն ես դու իմ աշխատասենյակում։ Հնարավոր է, չեմ հիշում, բայց դրա համար չեմ եկել, ուրիշ բանի համար եմ եկել տիկին Բակունց։ Լսում եմ ասա։ Ես պիտի դուրս գամ ակադեմիայից, ուզեցի որ տեղյակ լինեք։ Լուրջ ես ասում։
Դու տենց որոշումը կայացրել ես, ինձ տեղեկացնում ես կամ զգուշացնում ես, հա։ Ուղղակի Կարենը չկա։ Զանգերին չի պատասխանում, տեղեկություն չունենք ընդհանրապես։ Հետաքրքիր է, մի րոպե։ Եթե ոստիկանություն եք զանգում, կարիք չկա։ Մենք արդեն զանգել ենք, այնտեղ չի։ Շատ ճարպիկ է։ Ես պիտի գնամ Կարենի տուն, եթե կարելի է։ Ում հետ ես գնալու։ Երբ դասից դուրս եկա, ոչ ոքին չասացի, որ ձեր մոտ եմ գալու, այնպես որ չեն իմանա։ Շատ խելացի աղջիկ ես։ Կարամ գնամ։ Այո, կարող ես։ Շնորհակալ եմ շատ։ Միայն կոկո սրահում է ամենալայն տեսականի, թե դեկորատիվ կոսմետիկայի և թե խնամքի։ Եկեք ցույց տամ։ Սիմա։ Երևում ապուչիկս դուրս չի եկել, հա։ Սիմա, ես ինչա։ Աղաս, փուչիկ ա եղած, ինչ ես տես ջղայնացել։ Սիմա, քեզ հարց տվեց, ես որտեղից։ Հաճախորդի մոտ քեզ նորմալ պահի էլի, աղաս։ Այ, փուչիկ ասում եմ, եկա առավոտը դրան մոտ էր։ Ինչ։ Հələ մի հատ էլ ասա։ Աղաս, ինչ ես կպել ես փուչիկից։ Եկա ասում եմ աշխատանքի առավոտը դրան դիմաց էր։ Տեսա տրամադրությունս բարձրացավ, թողեցի դրան վրա։ Լսի ինչ եմ ասում։ Եթե խանութում կամ տարածքում ինչ-որ կասկածելի բան նկատեցի, մի անգամից զանգում ես ինձ, պարզա։ Սպասի, բայց մենք տեղ պիտի գնայինք։ Հետո Սիմա, հիմա դրա ժամանակը չի։ Մեգի, ախր ինչի համար ինձ քաշ տվեցիր հասցրիր ստեղ, խնդրեցի, որ վերցնես իմ գրքերը։ Ձեմ, ես ինչքան պետք է քո փոխարեն գիրք վերցնեմ։ Հա, բայց ինչ ա լինում, որ ծանր են այդ գրքերը։ Կամաց խոսաս մի քիչ։ Կամ ասենք դու այ անհամ, ինչի դու չվերցրիր։ Պարտադիր պիտի հասնեի ստեղ։ Ձեմ, գիտես, սենց որ նայում եմ երկու ոտք ունես երկու ձեռք, ինքդ էլ կարաս գաս քո գրքերը վերցնես։ Մեծ մարդ եք։ Երեխեք, բայց նենց անհանգիստ եմ Կարենի համար, տնաս երբ նորություն կլինի Մարթայից։ Դրան չես տեսնում, վեր կացավ գնաց մենակ։ Պետք է գնայինք հետևից։ Ձոմ, բակունցը բոլորից չէր թողի։ Զարմանում եմ ինչ եք անհանգստանում։ Լավ էր Կարենը։ Հա, բայց կարող է դասերից հետո ամի բան աղել։ Չէ, դասերից հետո էլ էր նորմալ, գիշերը։ Հա? Այսինքն գիշերը։ Դե դասերից հետո Կարենս տանն էի, շփվում էինք, ոնց որ թե ամեն ինչ նորմալ էր։ Չեմ հավատում, ապեր ձև չի։ Կարենը առանց ինձ քեզ իրանց տուն չեր կանչի։ Ուզում ես ասես խափում եմ։ Բա ինչի էր քեզ կանչել։ Ձոմ, ինչ կա տեղ բայց։ Ոնց մեգի չես հասկանում։ Եթե Կարենը Դավիթին առանց ինձ կանչում է իրանց տուն, դա նշանակում է, որ իրանք առանձին քննարկելու բան ունեն, ինչ որ գաղտնիք ունեն։ Հա, արա։ Անգստացի։ Ես գնացի։ Դասախոսին կասեք գնաց։ Ձոմ, ուր, բայց սպասի։ Չհասկացա Մամիկոնյան, ես ինչ պահված կա։ Ինքը արդեն հասել է Սիմայի մոտ, հասկանում ես, դրա դեմը պետք է առնել։ Ով, ես ինչ ես խոսում Մամիկոնյան, կամ էդ ինչ փուչիկ կա ձեռքդ։ Երեք էսպիսի մի փուչիկ Համլետը թողել էր ընտեղում, որտեղից պետք է ձերբակալեինք։ Ու այդ ամեն ինչը շեղող գործողություն էր, որ մենք հեռու գնանք իրական տեղից։ Դա գիտեմ, իմացել եմ, բայց Սիման ինչ կապ ունի։ Նույն այս փուչիկից, լրիվ նույնից Սիմայի խանութի մոտ էր։ Ու սա պատահական չի կարող լինի։ Հենց սրանից, հա։ Հա, հենց սրանից։ Ու ինչ ա ուզում հասկացնի։ Դե չգիտեմ, ասա դրան, երեք տղերքի հետ եկանք այն եզրակացության, որ
Իրա գտնվելու մասին կեղծ լուրը հենց ինքն էլ տարածել էր։ Այս փուչիկն էլ այդ ամեն ինչին ապացույց։ Ձեռը առնում մեզ էլի։ Բա հիմա չգիտեմ, բայց այս փուչիկը կարար ցանկացած տեղ լիներ, բայց տարել դրել է Սիմայի խանութի դիմաց, ու ինչ որ բան ուզում ինձ հասկացնի, հա, ուզում է վախեցնի, սպանելու եմ դրան, Ասատրյան։ Հանգստացի աղաս։ Երկրորդ Խաչատրյան հրաչ ինձ պետք չի բաժնում։ Իսկ գուցե հրաչը ճիշտ էր։ Չպետք է ստոպ տայինք։ Պետք է թողեինք գնար գտներ դրան ու ինչ պետք է այնել աներ։ Այստեղ անձնական վրեժ խնդրությամբ չեն զբաղվում աղաս։ Ասատրյան, ես ոչինչ կներեմ, ոչ քեզ ու ոչ մեկին, եթե հանկարծ Սիմայի հետ կամ իմ ընտանիքի հետ ինչ-որ բան լինի։ Նարեկ ես հիմա է կատարվում։ Այսքան մարդ կա դեպքի վայրում։ Ուղղի եթե չես տենում, 3 ժամ առաջ է եղել։ Բայց միևնույն է, այս բոլոր մարդիկ ամեն ինչ տեսել են։ Հա, որովհետև ռեստորանի դիմաց է եղել, ու շատ մարդ է տեսել, նենց որ ականատես գտնելու խնդիր չենք ունենա։ Ինչքան մարդ, այս գիշեր չի կանանալու քնի։ Ինչ։ Դե ասում եմ ինչքան կինո երեխա, այսօր գիշերը կգնան կպարկեն քնելու, ու մտքի մեջ այդ ձայները կլսեն, այդ պատկերները կտեսնեն։ Ինչքան մարդ է սրանից հետո վախենալով տնից դուրս գալու։ Ու ինչի համար։ Ինչա թե մի քանի անասուն որոշել են, որ կարան օրոցերեկով քաղաքի մեջտեղում իրար վրա կրակեն, հա։ Անասուն։ Արսեն, դու այսքան ժամանակ չես հասկացել, որ այս մեր գործը փիլիսոփայություն չի սիրում, ու բարոյականության մասին խոսել է այս գործի ընթացքում, անիմաստ է։ Ինչքան հինա մարդ, այդքան էլ հինա հանցագործությունը։ Առաջին մարդասպանը ով է եղել, գիտես։ Կայենը։ Այ ապրես։ Դու ինչ ես սպասում մի աշխարհից, որ երրորդ մարդը արդեն մարդասպան է եղել։ Տվեք։ Մի դեպք է եղել, բայց չգիտենք ինչքանով է կարևոր, ինչքանով չէ, դրա համար քեզ չենք զանգել։ Ինչ է եղել։ Ինչ է եղել։ Դե ռեստորանի դիմաց կրակոցներ են եղել։ Մի հոգի արդեն հիվանդանոցում է։ Բարձան։ Գնացեք տեսեք ինչ է եղել, ինչ է կատարվել։ Բա դու։ Կգաք, կխոսենք։ Լավ, գնացինք։ Ինչ է կատարվում։ Կար։ Կար։ Մարթա, ինչ ես անում ստեղ։ Եկա քո մոտ։ Դրան կողքին սա տեսա ու հարցեր առաջացան։ Հիմա քեզ եմ նայում, հարցերս ավելի են շատանում։ Դուրս եղ։ Հետաքրքիր է, եթե դա քեզ պետք էր, ինչի է շպրտել դուրս։ Ոնց ես։ Բա դասի չես։ Դասի էի։ Բայց դու դասի չէիր։ Ոչ մեկի զանգին չես պատասխանում։ Ու ինչ է կատարվում հետդ կասես։ Սենց տեսք ունեի մարդու կյանքով մի վայրկյանում կործանվեց։ Ու այդ ինչ է տեղի ունեցել այդ մի վայրկյանում քո հետ։ Ով կա։ Իա։ Ջո։ Ինչ կապեր։ Ես ինչ էլ տակուկ ձեր համար կանգնած եք, տենց լավ չի, մի հատ էլ սերիալ դրեք նայեք։ Դու ինչ ես անում ստեղ։ Ես մարդային կարելի է, ինձ չէ, հա։ Հա, տենց հա ձևը կարել։ Ես ոչ մեկի չեմ կանչել։ Ապեր, արագ պատրաստվի գնում ենք ակադեմիա։
Տյոմ, չես տեսնում ինչ վիճակում է Կարենը։ Տեսնում եմ, որ աչքերի տակը շատ է սևացել։ Դարել է լրիվ սև խոռոչը։ Զգուշեղի հանկարծս աղջկան կուլ չտաց աչքերով։ Ապեր ինչ ես կանգնել, հավաքվի շուտ արա, պատրաստվի գնում ենք ակադեմիա։ Իսկ Տիկին Բակունցը տեղի եկա։ Սպասի մի րոպե Տյոմ։ Մարթա ջան, այտենց մարդ չկա, որ խնդիր չունի։ Ուղղակի մարդիկ կան, որ իրանց խնդիրները սիրում են բարձել ուրիշների վզին։ Մարդիկ կան, որ այդ խնդիրների մեջ այնքան են տապակվում, որ ավելի է շատանում իրանց խնդիրները։ Մարդիկ կա չեն կարողանում լուծեն, մարդիկ կան վերցնում են ու լուծում են այդ խնդիրները, իսկ մարդիկ կան ուղղակի օգնության կարիք ունեն։ Ինձ օգնել պետք չի։ Արա դու ինչ գիտես, դու սուս մնա ընդհանրապես։ Քո հետ չեմ խոսում։ Մարթա ջան, հիմա նայ, տենց մարդիկ ինչ պետք է անեն։ Պետք է դուրս գան մարդա մեջ, շփվեն, առնչվեն մարդկանց հետ ու հենց այդ անեն կհասկանան, որ իրականում իրանց խնդիրների կեսից շատը իրանք հորինել են։ Լավ։ Գալիս եմ։ Տիկին Բակունցի հետ ես խոսելու բան ունեմ։ Այս ուրիշ բան, այս Կարենն է, դե շուտ արա, պատրաստվի, ապեր։ Անցի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ահա որ իսկական սպանդա։ Տարածքում արդեն 34 ինքնաձիգի 12 ատրճանակի փամփուշտներ են գտել։ Իսկ քանի վիրավոր կան։ 1։ Մի քիչ շատ չեն կրակոցները մի հոգի սպանելու համար։ Իսկ կրակողները քանի հոգի են եղել։ Ականատեսները տարբեր բաներ են ասում։ Մեկը 3, մեկը 4, մեկն էլ 1։ Բան չես հասկանում։ Ամեն մեկը տարբեր կինո է տեսել, էլի։ Բայց այդ ամեն մեկի ասացի մեջ մի հատ ճշմարտություն կա։ Այդ կրակողները ոտքով են փախել։ Բայց դուրս են եկել այդ մեքենայից։ Տեսագրությունը կա։ Ուսումնասիրել ենք, ուղարկել ենք փորձաքննության։ Կճշտենք ով է մեքենայի տերը ու դուրս կգանք դրանց վրա։ Բայց հետաքրքիր է։ Պլանավորած սպանությունա թե։ Իսկ դուժողը։ Դուժողները ինձ թվում է մեկը չի եղել։ Ընկերական հավաքույթի են մասնակցել։ Ու կրակելուց հետո բոլորը փախել։ Լավ կապիտան ջան, գնամ իմ գործերը։ Նարեկ! Արիելը! Ինչ է եղել։ Հիմա պարզ է, թե ինչ էին կրակողները այդքան շատ։ Երեխեք, ոչ մի բան չի լսվում։ Չեմ հասկանում, ինչ ա եղել։ Ոչ մի բան չի խոսում։ Ախր ոնց։ Չես հավատում Մարթային հարցերը։ Չէ, ժողովուրդ ներսում հաստատ մի բան կատարվում է։ Դե ինչ ա եղել։ Մարթա, ինչ ես տեսել։ Կխոսես, Մարթա։ Այսօր որ գնացի Կարենի տուն, դրան դիմաց մի տոպրակ կար։ Ու մեջը Կարենի համազգեստներ։ Դրսում։ Արա բա ասում ես գիշերը հետն է, եղել ամեն ինչ նորմալ է եղել, այդ ոնց է նորմալ եղել, որ այդ մարդը մի գիշերվա մեջ որոշել է, որ պետք է ֆորմեն շպրտի։ Նստիր Կարեն։ Ժամանակ չունեմ նստելու Տիկին Բակունց։ Արագ ասեմ ու գնամ։ Ինչու համազգեստով չես։ Դե որովհետև դասի չեմ եկել։ Լավ, այդ դեպքում ինչու ես եկել։ Դե եկել եմ ասեմ, որ էլ չեմ ուզում սովորել։ Ես պետք է գնամ։ Չհասկացա։ Դե էլ չեմ ուզում սովորել ակադեմիայում, չեմ ուզում ոստիկան դառնամ, փոշմանել եմ։ Ինչ կա այդտեղ զարմանալու։ Զարմանալի ոչինչ չկա։ Ճիշտ է։ Այնպես չի, որ բոլոր նրանք, ովքեր ընդունվել են ակադեմիա, պարտադիր պետք է սովորեն մինչև վերջ ավարտեն։ Ավելին քեզ ասեմ, եթե ավարտել են, պարտադիր չի ոստիկան դառնան։
Դե բա տեսնում եք, որ տարիներ հետո չփոշմանեմ, որոշեցի իմ ասա անել։ Ասեք որտեղ պետք է ստորագրեմ, ինչ պետք է անեմ դրա համար։ Տիկին Բակոց, ես ժամանակ չունեմ, անկեղծ։ Ասեք ինչ պետք է անեմ դրա համար ու ես գնամ։ Ոչ մի բան։ Դե ավելի լավ։ Կարեն։ Տես ես արդեն երկար տարիներ է ակադեմիայում եմ աշխատում և 99% ճշտությամբ կարող եմ ասել, թե ով է ընդունվել ակադեմիա և կեսից դուրս է գալու և թե ով է ընդունվել փայլուն սովորելու է, ավարտելու է, ավելին քեզ ասեմ, որ նաև շատ լավ ոստիկան է դառնալու ու դու դրանցից մեկն ես։ Բայց ես չասեցի, որ չեմ ուզում։ Ուզել եմ, շատ եմ ուզել, բայց հիմա էլ չեմ։ Լավ, ցանկացած որոշում պատճառ է ունենում։ Հիմա չգիտեմ անկեղծ, կարևոր չի դա։ Բա որն է խնդիրը։ Հիասթափվել ես, ասենք, ոստիկանությունից, համակարգից, ակադեմիայից։ Ոչ, խնդիրը իմ մեջ է։ Ոչ ոստիկանությունը, ոչ էլ ակադեմիան ու համակարգը կապ չունեն։ Լավ, որն է խնդիրը, Կարեն։ Ամեն մարդ չէ, որ արժանի է համազգեստ կրել տիկին Բակոց։ Հաջողություն ձեզ։ Չէ, Արսեն ջան, հազվադեպ է լինում, որ ինչ-որ մեկը հարձակվում է ոստիկանի վրա, առավել ևս ընտանիքի։ Բայց Համլետը բացառություն է։ Նրան վստահել չի կարելի, նա ամեն ինչի ընդունակ է։ Բայց ինձ չի թվում, որ ռիսկ անի ինչ-որ քայլերի դիմելու։ Հա, իսկ եթե ռիսկի դիմի, հա? Չէ, նա ինձ հստակ հասկացնում է, որ տակը չփորեմ, հետևից չընկնեմ։ Բայց ես չեմ կարող կանգ առնել։ Դրա դեմը պետք է առնվի։ Ուրեմն պիտի ամեն ինչ զգուշ արվի։ Հենց որ ինքը չիմանա էլ, որ իրան հետևում են։ Հա, թող ինչ-որ պայծ մտածի, որ իր մասին մոռացել ենք։ Արսեն ջան, Համլետը այդքան միամիտ չի, ու միանգամից կհասկանա, որ այստեղ ինչ-որ մի բան այն չի։ Բայց ինչ ես տենց ասում։ Չկարան այդ ստացվի, որ մենք իրան հետևենք ու ինչ-որ պայծ կապը կորցնենք։ Հա թող մտածի չենք կարողանում իրան գտնել։ Մենք էլ մեր գաղտնի օպերացիաներով իր տեղը կպարզենք ու միանգամից կբռնենք։ Անակնկալի կբերենք, որ չկարանա էլ ինչ-որ քայլ ձեռնարկի։ Հեռախոսս։ Ինչ է եղել, Նարեկ։ Այդ մեքենայի տիրոջն եմ գտել, սպասում են ինձ։ Ռեստորանի մոտ մեքենայով են եկել։ Երբ որ թիրախը դուրս է եկել ռեստորանից, մեքենայից իջել են ու կրակահերթ բացել։ Դե հետո էլ փախել են ոտքով։ Մեքենան էլ թողել են դեպքի վայրում։ Հա։ Դե շուտով կիմանանք, թե ով է մեքենայի տերը։ Տիկին Բակոնցը ոչ մի չասաց։ Ինքը ավելի շատ սիրում է հարցեր տալ։ Մի րոպե, այսինքն քեզ չի հեռացրել։ Դե ես հարցրեցի, թե ինչ պետք է անեմ, որտեղ պետք է ստորագրեմ։ Հա, այսինքն դեռ այստեղի ուսանող ես։ Մարդ, ինչ ես խոսում։ Հա, ինչ։ Ես եմ ինձ հեռացնում։ Դա լինի պաշտոնական թե չէ, ես դե չեմ սովորելու, սա իմ տեղը չի։ Բայց ինչի չեմ հասկանում, ինչն է խնդիրը։ Երբեք չես ասել, որ այստեղից հիասթափված ես։ Ես ինձնից եմ հիասթափվել, մարդը։ Այսինքն։ Դե ինձնից, իմ տոհմածառից, իմ ազգանունից։ Հասկանում ես, ես արժանի չեմ ստեղ սովորելու։ Բայց կար չեմ հասկանում, ինչ ես խոսում։ Հաստատ կգա ընտրություն կատարելու ժամանակ։ Այսինքն։ Ես արդեն տեսնում եմ ինչպես են ոստիկանները մտնում մեր տուն, ձերբակալում տանում հարցաքննության։ Կար վախացնում ես ինձ։ Ու ես վստահ չեմ, որ ճիշտ ընտրություն կկատարեմ։ Որն է այդ ճիշտ ընտրությունը։ Ասեմ ավելին, վստահ եմ, որ սխալ ընտրություն կկատարեմ։ Դրա համար էլ գնում եմ։ Կարաս ուղիղ խոսես հետս։ Իմ ընդունած որոշումը ուստեղ սովորելը իրար հետ անհամատեղելի են։ Ուղղակի աբսուրդային են, մարդը։ Ես արդեն պետք է գնամ։ Դու ամենալավ բանն ես, ինչից հետ պատահել։
Ես չեմ հասկանում, ոնց կարա Կարենի նման տղեն դուրս գա ստեղից։ Ուրեմն իրոք լուրջ բան ա եղել իր հետ։ Ես էլ եմ տենց մտածում։ Ու երեխեք հիմա պիտի մենակ չթողենք իրան։ Գնաց։ Չէ, այդ խեղճ տղու հետ հաստատ մի բան կատարվում է։ Դե լավ, իբրով չի փոշմանել։ Ասում եմ, իբրով չի փոշմանել, որ այստեղ է սովորում։ Դավ, գիտես, քեզնից ես բաղում, ոնց որ մեզնից շատ բան գիտես։ Ես։ Չէ, ես չէ։ Հաստատ ձեզնից շատ բան չգիտեմ։ Ավելին ասեմ, իր մասին համարը թե բան չգիտեմ։ Չհասկացա, դու ով ես այդ տղա։ Այդ տղա քերական ոստիկանություն կապիտան Բադալյան։ Իսկ դու ուշադրություն ես ցրում։ Չէ, ուղղակի երեք այդ մեքենան ես օրավարձով եմ տվել։ Արեք գտել եմ սրան։ Հիմա դանդաղ պտտվում ես ու ձեռքերը դնում ես գլխիդ հետևը։ Հասկացիր, որ չեմ ուզում։ Ուրեմն կամ պիտի գաս ակադեմիա, կամ էլ պիտի բացատրես, թե ինչ է կատարվում քո հետ։ Մարդը, որովհետև ես չեմ կարող լինեմ ոստիկան և միևնույն ժամանակ լինեմ մարդասպանի տղա։